Եվրոպայի խորհրդի նախարարների կոմիտեի նիստի օրակարգում նաև այն հարցն էր, թե ինչպես է պաշտպանի գրասենյակն աշխատում քաղաքացիների, քաղաքասարակության ու պետության հետ, որպես դրական փորձ Հայաստանի օմբուդսմենը ներկայացրել է խորհրդարանի ու արդարադատության նախարարության հետ մշակած քրեակատարողական համակարգի բարեփոխումների փաթեթը, նաև նշել է, որ Հայաստանում նվազել են մարդու իրավունքների խախտման դեպքերը։ Դրական զարգացումներ ունենք, օրինակ, խոսքի ազատության պաշտպանության ոլորտում։ Համակարգային զարգացումներ ունենք դրական տեղաշարժերի առումով, այն օրը քրեակատարողական համակարգին վերաբերող այն օրենսդրական ակտի մասով, որ ընդունվեց մեր առաջարկների հիման վրա։ Դա վերաբերում էր, օրինակ, ՑՄ ազատազրկվածներին առանձին պահելու արգելքի վերացնելուն։ Եվրոպական ամբիոնից շեշտվել է պաշտպանի գրասենյակի գործակցությունը սահմանադրական դատարանի բարձրագույն դատական խորհրդի միջև։ Օմբուդսմենն անդրադարձել է նաև խոշտանգումների կանխարգելման կանանց իրավունքների պաշտպանության հարցերին։ Շատերը բարձր գնահատեցին Հայաստանում ներդրված 17 թվականից դեռևս մարդու իրավունքների պաշտպանի կոմիտեի ներդրված այն պրակտիկան, որ մենք երրորդ կողմ ենք մտնում եվրոպական դատարանում քննվող գործերով։ Սա ուզում հատուկ նշել, որ բացառիկ պրակտիկա է, գրեթե որևէ երկրում չկա։ Պաշտպանը նաև ընդգծել է, շարունակում են ԵԽ նախարարների կոմիտե ներկայացնել մի հետ վճռի կատարման վերաբերյալ հատուկ դիրքորոշումները։ Կոնտեքստը դա է, որ մարդու իրավունքների պաշտպանի նման սկզբունքներով աշխատանքը վկայում է առաջին հերթին երկրի ժողովրդավարական նաև զարգացման աստիճանի մասին։ Երբ ցույց ենք տալիս, որ երկրում ժողովրդավարական ինստիտուտներ են աշխատում, դա շատ զգալիորեն բարձրացնում է երկրի հեղինակության մակարդակը, իմիջը առհասարակ։ Եվրոպայի խորհուրդը դրանք շատ կարևորում է։ Եվրոպայի խորհրդի նախարարների կոմիտեն կամփոփի քննարկումն ու արդյունքների հիման վրա առաջարկներ կներկայացնի կառույցի անդամ երկրներին։ Մայա Խաչատրյան, Լուրեր։